Փաշինյան, սահմանազատման գործընթացի ինչ նորություն կա, տպավորություն է, որ գործընթացը կանգ է առել, ինչպես որ կար մտավախություն, որ հերթը չի հասնի օկուպացված տարածքներին։ Գիտեք, մենք դրա հետ կապված, շարունակության տրամաբանության հետ կապված նույնպես մեր առաջարկությունը գրավոր կերպով փոխանցել ենք Ադրբեջանին և սպասում ենք նրանց։ Բայց քանի որ չեն արձագանքում, պարոն Փաշինյան, ոչ ապաշրջափակման առաջարկներին, ոչ սահմանազատման առաջարկներին, տպավորություն է, որ փակուղային իրավիճակ է։ Ես չեմ կարծում, թե փակուղային իրավիճակ է, և մենք հետևական շարունակելու ենք սահմանազատումը շարունակելու ուղղությամբ։ Իսկ ինչ առաջարկներ եք Հայ-թուրքական հարաբերություններն ինչ փուլում են գտնվում, քանի որ Անտալիայում նաև արտգործնախարարների մակարդակով հանդիպում եղավ, երբ է բացվելու հայ-թուրքական սահմանը երրորդ երկրի անձնագիր ունեցող։ Դե, ինչպես տեսնում եք, նախկինում ասվածին նոր բան ավելացնելու տեղեկատվություն չկա։ Սահմանազատման հետ կապված ինչ առաջարկներ են փոխանցել։ Առաջարկները, գիտեք, հետևյալի մասին են, թե ինչ տրամաբանության և որ հատվածում շարունակել սահմանազատումը։ Նու, գիտեք, որ ընդհանուր արդեն համաձայնություն կա, որ հյուսիսից հարավ, հիմա խնդիրն այն է, թե հյուսիսից հարավի որ հատվածում իրականացնենք, մենք մեր պատկերացումներն ենք ներկայացրել և սպասում ենք Ադրբեջանի, դե էլի աշխատանքային, քանի որ